Պարոն Սուկյացյան, խոսենք Արցախում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Արցախում վերածննդի հրապարակում մի քանի օր է մեկնարկել է համաժողովրդական շարժում, դրան երեք նաև միացավ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, հայտարարելով, որ ծայրահեղ քայլերի է դիմում։ Ինչ է կարծում այս գործընթացը, ինչ հաջողություն կունենա, նրանք ակնկալում են ապա շրջափակում։ Նախ ժողովրդական շարժումը շատ ողջունելի է, ականայտ է, որ դա մեր վատարագույն վիճակից է և օբյեկտիվորեն հասկանալի է ժողովրդի սասումը, բողոքը, որտև ուղիղ ֆիզիկական ծանրությունը հենց արցախայության վրա է, դիմաստով շատ հասկանալի է և լավ է, որ նաև Արցախից ապրելու ձգտում կա, սա նաև աշխարհը պետք է տեսնի, ոչ թե հանձնվել և այլն, այլ ապրելու ձգտում կա, կամ չեր կա օժանդակության և դա լավ է։ Բայց նախագահի միանալը այս հավաքներին ես լավ չեմ հասկանում, նախ դա հավանաբար նախագահի կողմից անուժության ցուցադրում է, անզորության ցուցադրում է, որ լավ բան չի իհարկե, որտև մենք ժողովրդի կողմից տեսնում ենք ապրելու ձգտում, նախագահը, որը որ պետական քաղաքականությամբ պետք է զբաղվեր, որը որ արտաքին քաղաքականությամբ պետք է զբաղվեր, ինչքան էլ դա հնարավոր է, իհարկե մենք կարող ենք շատ ողբալ, որ դա սուբյեկտ չի, մանավանդ Հայաստանում տեսակետներ էլ կան, տաքացվում են, որպեսզի Արցախը մնա անկյունում, դա սուբյեկտ չի, գործ չունեք էլի, սա կեղծ տեսակետ է, իհարկե պարզ է, որ միջազգային իրավունքի կամ հարաբերությունը սուբյեկտ չի, բայց այդ պետությունը կամ ժողովրդի իրավունքը աշխարհում ճանաչվել է։ Դեպիս ինձ համար հասկանալի չի նախագահի այս դիրքորոշումը։ Ուրիշ բան կա, տեսեք, ամեն դեպքում ռեգիոնալ դինամիկան փոխվում է, մենք ստատիկի մեջ չնայենք, փոփոխություններ կան։ Թուրքիան մի քանի օր առաջ Ուկրաինային վերադարձրեց Ազովի զինվորականներին, դրան որպես հակընդդեմ քայլ Ռուսաստանը հայտարարեց, որ ողջունում է արևմուտքում բանակցությունները և պետք է միջանցքը բացվի։ Սա իհարկե Ռուսաստանի կողմից ստրատեգիական որոշում չի, սա տակտիկական է, այս պահին Թուրքիա այդ հարց ունի, մեր հարցը տակացնում է։ Մենք նկատի ունենք ընդհանրապես, որ Ռուսաստանը ինչքան էլ վատ է, ինչքան էլ մենք կարող չուզենանք, ու այդ պետություն, որը գովազում է որպես քրիստոնեական պետություն, բայց որը որ պատերազմ է հայտարել քրիստոնեական ժողովուրդների, Ուկրաինան քրիստոնե ժողովուրդը ջնջխում է, Վրաստանը քրիստոնե ժողովպետությունը ջնջխել է, մենք քրիստոնյա ժողովուրդ պետություն ենք, Արցախում սպանդ է սարքել, այսինքն Ռուսաստանը գրում է քրիստոնյա հատվածին և ինչ է արել Ռուսաստանը, դաշինք է կնքել թուրքական, հա, ադրբեջանական հատվածի հետ, եւ այս քրիստոնի հատվածին Արցախին վերցրել է պատանդի կարգավիճակով։ Եվ ինչ է անում Թուրքիայի հետ, միջանցքը բացում են, փակում են, իրար հետ բան են պայմանավորվում, չեն անում, հետո իրար մեղադրում են, նա Թուրքիայի դեմ է գործում, Թուրքիան մի բան է անում, Թուրքիանը մեր դեմ գործում, Ռուսաստանը Արցախի հարցը նորից տակած, եւ այստեղ մենք չկանք, մենք չկանք, այսինքն այս դուետը մեր մարմնի վրա ինչ-որ կադրիլ է պարում թուրքական յաթաղանով, թուրքական մուղամով, բայց սա թողնենք մի կողմ, սա ընդհանրապես վիճակն է, հիմա Ռուսաստանը հայտարարել է, որ լաչի միջանցքը պետք է բացվի, հիմա Արայիկ Հարությունյանը պետք է նամակով դիմի Պուտինին, կընդունի չի ընդունի, դա կարևոր չի, բայց ինքը սա պետք է անի, Արայիկ Հարությունյանը պետք է նամակ, ես հուսով եմ այն նամակը, որը որ վարչապետը փոխանցեց, դա ոչ թե ավանդական ողբե մեջը գրած, այլ դա Արցախի նախագահի կողմից հայտ է եղել, որ այն հայտարարությունը, որ Միշել արեց, որ Ադրբեջանը պետք է նստի Ստեփանակերտի բանակցությունների, ես հուսով եմ այդ հայտի ընդունումն է, այ եթե Արցախի նախագահը սա ունի, սա մենք հասկանք նորմալ, բայց ենթադրենք դու թողել ես պետական քաղաքականությունը, այնտեղ պետնախարար կա, որը ևս պետական պաշտոնյա է, իրենք հիմա Արցախի անվտանգությամբ զբաղվում են, թողել են միտինգ իրան, ի՞նչ։ Ընդհանրապես ցանկացած բանի արդյունավետությունը պետք է չափել պրակտիկայով, այսինքն դու քայլ ես անում, դրա արդյունավետությունը ո՞րն է, օրինակ ենթադրենք 4 օր նստեցի, 5-ը ի՞նչ է դա տալու, բայց հակառակն է, այնտեղից անուժություն են նկատելու, և այնտեղից նկատելու եմ նաև, որ այսպես ինչ-որ ախմախ տեսակետներ էլ կան, որ դե գիտեք ինչ կա Հայաստանում, ևս այդ բունտերը պետք է լինեն, ինչի համար, Հայաստանը արտաքին քաղաքականությամբ է զբաղված, լավ է, դա թողնենք մի կողմ, բայց արտաքին քաղաքականությամբ է զբաղված, որոշակի ձեռբերումներ կան, երբ որ ասում են արևմտյան ձևաչափերում բանակցությունը օգուտ չեն, դա կեղծ տեսակետ է,
եթե արևմուտքում Ադրբեջանը ինչ չափավոր է, նա արդեն բանակով մտել է Ստեփանակերտ։ Եվ այդ բանակը պետք է իմանանք Ադրբեջան ու ռուսական բանակ է, Ալիևյա Պուտինյան բանակ է։ Մտել էին հաստատ հիմա բան։ Հետևաբար այս ձևաչափերը ակնհայտ է, որ ոչ մեծ հաշով, բայց նվազագույն հնարավորություն մեզ տալիս են բանակցելու։ Եվ այդ բանակցությունների արդյունքում Միշելը հիմա դա կլինի, չի կլինի, կարևոր չի։ Միշելը Արցախի համար արել է լավագույն հայտարարություն, որ Ադրբեջանը պետք է նստի բանակցությունների։ Գոնե Արցախից այս հայտը ընդունեն, չգիտեմ ինչ են անում, ժողովրդի ընդվզումը ես ողջունում եմ, դա շատ լավ է։ Եվ աշխարհը պետք է տեսնի, որ Արցախացին ապրելու ձգտում ունի։ Բայց նախագահի առած ախմախամտություն է։ Նա ասում են, ինչ պետք է անի նախագահը, երբ որ չկա այլևս ոչ մի հնարավորություն, ոչ մի շանս եւ միջազգային կառույցներում էլ Արցախը ճանաչվում է Ադրբեջանի մասին։ Ես այդ տեսակետն եմ համաձայն չեմ։ Նախ դա մահախոսականներ են, եթե տեսակետին մենք հանձնվում ենք, հիմա Արցախը պետք է փակենք, վերջանա։ Կարող է, ուրեմն Արցախի նախագահը հիմա եթե միտինգ է անում, դա էլ արցում չտա, վերջը գնա ենթարկվենք, չգիտեմ, ինքնասպանության դիմի, եթե հարցը փակի, որովհետև դե հարցը չի լուծվում։ Սա ավնախ ավանդական է, հայկական մտածողություն է, մեկը ոչինչ չի փոխվելու։ Երկրորդ է տեսակետը, քանի որ մենք միշտ հուզական ժողովուրդ ենք, տակացվում եմ, եւ ինձ ոչինչ չի փոխել, ուրեմն հանձնվեք, չգիտեմ, ինչ որ բևեռի, սա թողնենք մի կողմ, այս պահին չի տալիս, հաջորդ պահին կտա։ Նախ ով է ասել, որ չի տվել։ Կրկնում եմ, եթե պարզ է, որ պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը որոշեց իրեն թույլ տալ այնպիսի շքեղություն, ինչպիսին է լինել, այլ ավելի ախմախ եւ շարունակել մտածել, որ ռուսական ձևաչափերով հնարավոր է փրկություն, դրանից հետո մենք 1 տարի հետո ստացանք սեպտեմբերի պատերազմը։ Եվ ած հիմա ենթադրում եմ Հայաստանը հասկացել է, որ իր դաշնակից հարբեցող է, ուղիներ է որոնում։ Ուղիներ է որոնում եւ այստեղ արդյունք կա։ Եվ արևմտյան ձևաչափերում չենք կարող իհարկե ասել, որ դա մեծ արդյունք է, բայց նվազագույն ինչ-որ ձեռբերումներ կան։ Դու գիտեք, որ նոյեմբերի 9-ից հետո Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ Ադրբեջանը իհարկե հայտարարվեցին որպես սահմաններ չունեցող պետություն։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ մենք պետ սահմաններ չունեցող պետություն ենք հայտարարել։ Ադրբեջանը եւս, բայց քանի որ ուժեղ կողմ է եւ հովանավոր ունեցողը ինքն է, ինքը ստացել է կարտ բլանշ անընդհատ սողորսկելու Հայաստանի Հանրապետության մարմնի մեջ։ Հիմա գոնե Միշելի հետ բանակցություններում ԱՄՆ-ի ձևաչափով, Բրյուսելյան ձևաչափով գոնե Հայաստանի Հանրապետությունը կարողացել է Ադրբեջանից կորզել իր տարածքային ամբողջականություն ճանաչելու փաստը։ Այլ բան է, որ սա դեռևս չի ուզում դա անի, որ սա դեռևս ձգձգում է բանակցությունը, բայց ինքը դա գոնե ընդունել է, այսինքն սա ձերբերում է թե չէ։ Մինչև հիմա Պուտինը նաև հայտարարեց, Հայաստանի Հանրապետությունը իհարկե հայտարարել, բայց առաջինը հայտարարել են ոչրագործը, որը որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը սարքել դրել տվել է մեր ձեռքը։ Պուտինը հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի տարածք է։ Իհարկե հիմա մենք Հայաստանից ենք բողոքում, կարող ենք շատ բողոքել, բայց Հայաստանի Հանրապետությունը դա արել է իր վաթարագույն այս արնածոր վերքերի վրա։ Կարող է չանել։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը օրինակ կարող ասել Նախիջևանել է կարող ասել, բայց հետևանքների մասին մենք պետք է մտածենք։ Այս հուզականությունը մենք պետք է թողնենք, մենք պետք է քաղաքականությամբ զբաղվենք, որովհետև քաղաքականությունը ուժի վրա է, այդպես խոսելով չի, ամեն ինչ կարելի է հայտարարել։ Ուրիշ բան էլ կա, ենթադրենք Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է։ Մենք 30 տարի է, մենք չէ, ովքեր որ բանակցել են եւ արդյունքը տեսել ենք ինչ է։ Իրենք հայտարարել են նաեւ Արցախի իշխանությունը, որ Արցախը անկախ պետություն է, ճիշտ է։ Եթե անկախպետություն թե Հայաստանի Հանրապետության չհամաձայնի, ինչ է եղել։ Եթե դրանք Հայաստանի Հանրապետության շնչառություն տեղը չի, եւ իրականում այդպես է։ Որտեւ դուք մեկ տարածաշրջանը պետք է նայեք։ Ամեն դեպքում տարածաշրջանում այլ բևեռների ներթափանցում շատ չկա, Հայաստանի ձեռքով ոտքը կապած է, եւ Հայաստանը դեռևս շարունակում է ռուսական նախագծերի լիիրավ անդամ մնալ, եւ այն բևեռների շատ օժանդակություն չունի։ Հիմա այս Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում դաշնակից չունի, թույլ կողմն էլ ինքն է։ Եթե մենք թողնում ենք ավանդական հայկական ախմախամտությունները, 4 օր հետո մորթվել նորից հայրենիքը պահանջել, եթե սա թողնում ենք, վերադառնում ենք իրական քաղաքականություն, Հայաստանի Հանրապետությունը ուժը տեղն է թե չէ։ Տեղը չի։ Ուրիշ բաներ էլ կա։ Պարզ է, որ իհարկե Արցախային մեր հայրենիքի վիճակը վատ է։ Հիմա այսքան տարբերակ կա։ Կարող է Հայաստանի Հանրապետությունը հենց հիմա մի հատ դիվիզիա մցնի, օրինակ, փորձի միջանցքը բացել, կարող է թե չէ։ Ինչ է լինելու։
հետո ինչ է լինելու։ Ես վստահ եմ, որ դա Հայաստանի լեշը այնտեղից անելու են, որտեղ իրենց նպատակը դա է, վերջնական այս ինչ բանակից մնացել է, այս մնացորդը քաշեն այնտեղ, վերջնական ջարդախեն պաստրան Հայաստանի։ Դա Հայաստանը ինչ է անում, Հայաստանը մանևրում է։ Ենթադրենք, Հայաստանի Հանրապետության ճանաչելը Արցախի, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է, ես Արցախի իշխանությունն առաջարկում, չհամաձայնվեք Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որտեղ դուք ասում եք մեկ անկախ։ Չհամաձայնվեք եւ փորձեք ուղիներ որոնել։ Բայց ոչ թե, գիտեք ինչ կա, ամեն ինչ սաբոտաժան է։ Հայաստանի Հանրապետությունը ինչ արա, Հայաստանի Հանրապետությունը գոնե Արցախի իրավունքների եւ անվտանգության համար ուղիներ է որոնել։ Եվ գլխավոր հարցը կրկնում եմ, Միշելի հայտարարությունն է, որը մենք անընդհատ անտեսում ենք։ Մենք սա անընդհատ անտեսում ենք նորից էլի ռուսական նախագծերի մեջ մնալով։ Հայտարարել է, ասում է, երբ դուք հարթակը տալիս եք, նաև որպես միջազգային ներկայացուցիչ, արեք եւ նստեք որպես երրորդ կողմ, միջնորդ, ոչ թե օրինակ Սոֆիայում մեզ մի սենյակ դրամադրեք եւ ասեք, որ ահա այստեղ դուք բանակցեք, որովհետեւ Ստեփանակերտն ասում է, որ մեզ ինտեգրացիա են միայն առաջարկում։ Արցախի այդ տեսակետը շատ սխալ տեսակետ է։ Ենթադրենք չեն առաջարկում, ի՞նչ։ Չեն առաջարկում, ուրիշ բաներ կա։ Արևմտյան բևեռները չեն աջակցում։ Հայաստանի Հանրապետությունը լուրջ չունի, ի՞նչ են կան։ Արցախի առաջարկը ի՞նչ է։ Եթե այն ինչ էլ որ առաջարկել են, եթե մենք դրանից հրաժարվում ենք, ես հիմա հայտարարում եմ, Արևմուտքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ որևէ պարտավորություն չունի, Արցախի նկատմամբ ընդհանրապես չունի։ Այդ մեկ ավանդական հայկական բաներ են, ռուսը չի անում, Արևմուտքն էլ չի անում։ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության նկատմամբ պարտավորություններ ունի, իրավապայմանագրային հիմք կա, բայց մենք Ռուսաստանի, մենք չէ, ինչ որ հատված Ռուսաստանին քննադատելով կողքից Արևմուտքի հետները պահում է, որ հանկարծ դե Արևմուտքը էլ է եղավ, Արևմուտքի չաշխատի։ Հիմա ես Արցախի իշխանությունն առաջարկում եմ, այդի որ դուք ասում եք, դե ես չկա, այն չկա, այն սենյակ են տրամադրում, ինչ են անում, դե դուք դրանից էլ հրաժարվել, տեսնենք ինչ է լինում։ Բայց այստեղ թողնենք մի կողմ, դա սխալ տեսակետ է, դա այն առաջարկում, ընդունեք դա, կարող է 4 ամիս այդ սենյակում բանակցեք, հետո հարթակ տրամադրեն, կարող ասեք, գիտեք ինչ կա, այսօր բանակցում ենք, Ադրբեջանը ոչ չի չափավորում, եկեք մի հատ օրինակ միջազգային խաղապահ դնենք, հլը եկեք մի հատ մոնիտորինգային խումբ դնենք, դա բանակցություններով է լինում։ Բայց եթե որ դուք այն գլխից այն նվազագույն աջակցությունը մերժում եք, դուք ավելի մեծ աջակցություն զրկվելու եք։ Դրա համար ես պահանջում եմ Արցախի ղեկավարությունից, հենց հիմա դուք գիշեր ցերեք նամակով, ամեն անգամ պետք է դիմեք Միշելի, պետք է նաև պահանջեք, պետք է նաև խնդրեք, որ դուք պատրաստեք բանակցությունների։ Բայց Արցախը ի՞նչ է ասում, միջազգը փակի չեմ բանակցում, բայց միջազգը ո՞նց է բացվում։ Եթե դրանք կրկնենք, Հայաստանի Հանրապետությունը չունի բավարար պոտենցիալ, ուրիշ տեսակետ էլ ասում։ Ենթադրենք ռուսական թեզերը, որոնք ներդրված են Հայաստանում, որ իբրև թե իշխանությունը թուրքամետ է, չգիտեմ, հակառուսական է, Զանզիբարի կողնորոշում, ենթադրենք այդպես է, ենթադրենք, ոչ չնայած որ դա այդպես չի, բայց ենթադրենք իրենք ճիշտ են, իշխանությունը ենթադրենք թուրքամետ։ Հիմա դուք ի՞նչ եք անում, հանու թուրքամետ իշխանության հանձնվելու է։ Հետևաբար թողնենք Հայաստանի, Հայաստանի Հանրապետությունը ինչ կարողանում անում է, իհարկե դա էլի բավարար չի, շատ պետք է աշխատի։ Ինչ ես պահանջում եմ Արցախի իշխանությունից, դուք պարտավոր եք գիշերցրեք Միշելի նամակով դիմել, որ դուք պատրաստեք բանակցությունների։ Ադրբեջանը բանակցում է իր օրակարգով, ինտեգրացիայի օրակարգով, դուք բանակցեք ձեր օրակարգով, 10 տարի բանակցեք, կլինի չի, լինի կարևոր չի, բայց դուք մտեք պրոցեսի մեջ, որտեղ այնտեղ է հարցերը լուծվելու, հիմա հարց չի լուծվելու։ Բայց հանդիպումից հետո, Բրյուսելում կայացած հանդիպումից հետո փորձագիտական շրջանակները այդ հանդիպումը ձախողված են համարում, նշելով Միշելի հայտարարությունը Աղդամի հետ կապված, որ Լաչինին զուգահեռ նաև պետք է դիտարկվի Աղդամի հումանիտար բեռներ տեղափոխելու տարբերակը։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք սա ադրբեջանական թեզի առաջ տանել չէ։ Չեմ կարծում։ Բայց Ալիևն էր դրա հեղինակը։ Հետո ի՞նչ, Ալիևն էր դրա հեղինակը։ Թողնենք մի կողմ, նայեք ոնց է, ամեն ինչից կարելի է ողբերգություն սարքել կամ կարելի է դրա մեջ ելք որոնել։ Հիմա մեր խնդիրը ո՞րն է, որպեսզի Արցախայությունը ունենա բավարար օգնություն, օժանդակություն, սնուն, դեղորայք իր հայրենիքում մնալու։ Հիմա Աղդամով են անում, մենք մի ամիս հետո թողել են դաբերը, թող բացեն հենց դաբերը, մենք շարունակենք միևնույն է զուգահեռաբար Լաչինի միջազգը բացելու բանակցությունները, բայց եկեք դրանից էլ հրաժարվենք, հրաժարվեք, ասենք մեր մտածողությունը տպավորությունը նեգատիվ դիալեկտիկայով է, բացասականով է, մենք ամեն ինչի մեջ որոնում ենք ողբերգությունը եւ ոչ երբևէ ելք։ Թող հիմա ես ձեզ վստահեցնեմ, որ Ադրբեջանը դրան էլ համաձայն չի,
ինքը ինչ է մտածել, ինքը մտածել է աղդմով կառաջարկեմ հայերը կհրաժարվեն։ Բայց ես հիմա առաջարկում եմ Արցախի իշխանությանը համաձայնվեն։ Համաձայնվեն, ինքը դա էլ չի բացելու։ Այն որ դա չբացի, այլևս Լաչինի միջանցքը փակելու մեծ լեգիտիմություն, բարար լեգիտիմություն միջազգային կոնսենսուս ինքը չի ունենա։ Իսկ եթե համաձայնի ու Լաչինի միջանցքը բացելու շանսերը ավելի փոքրանան։ Չի փոքրանա։ Նա կբացեն միևնույնը Լաչինի Հայաստանի եւ Արցախի կապող միջանցքը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ մնում է փակ։ Այդ միջանցքի շուշմեն կբանակցեն։ Հետևաբար այդ խնդիրը չկա, բայց մենք ինչ ենք անում։ Մենք անընդհատ գնում ենք մերժելու չեի տարբերակով։ Դա հայկական է։ Մի բան ասում ես, մի հատ կողքից մեկ ասում է, այն գլխից չի լինի։ Դա թողնենք մի կողմ։ Զայն առաջարկել համաձայնվել։ Կարող է օրինակ նայեք ոնց է։ Եթե վերջ արեմցան ձևաչափերով, հատկապես Արցախի հարցը ամենաթույլ կետն է։ Ամենաթույլ կետը։ Տպավորությունը, որ նույնիսկ դետալ է դա։ Խիստ մի հատ փոքր դետալ է դա։ Բայց եթե մենք այդ նվազագույն առաջարկներից էլ չենք օգ, կարող է վատն է։ Բայց հիմա ընդհանրապես առաջարկ չկա։ Հիմա կոնկրետ միջանցքը փակ է, չէ՞։ Փակ է։ Մենք կարող ենք ասել, սրան չենք համաձայնվում, բայց սա էլի փակ մնում է։ Դա համար ինչ է պետք։ Արցախի իշխանությունները ամեն դեպքում արևմտյան առաջարկների, արևմտյան կլինի, կարող է վաղը այսօր հնդկական կլինի։ Հիմա քանի որ արևմտյանն է, ասենք արևմտյան։ Այս ձևաչափը ինքը պետք է համաձայնվի։ Ինքը պետք է երկխոսության մեջ մտնի, իրեն պետք է լսի։ Արայք հարությունյանը թաքնվել է Արցախում, ուզում է ոչ մեկ իրեն չտեսնի։ Այդպես չի լինում։ Ժողովրդի ցույցանա։ Այդ պետությունները քեզ երկխոսության համագործակցության առաջարկել են։ Շատ թույլ առաջարկ է։ Հա իհարկե շատ թույլ է։ Միգուցե քեզ ձեռնտու չի, վատ առաջարկ է, հա վատ առաջարկ է։ Բայց չեղած իրավիճակում ես, դա փրկություն է։ Փրկություն չասենք, բայց նվազագույն քայլ է։ Ինչի՞ չեք անում դա։ Ուրիշ բան էլ կա։ Մենք կարող ենք էլ եմ ասում, շարունակել ավանդական հայկականությունը, կախվել ռուսական բևեռից, ռուսական բևեռը կրկնում եմ, Թուրքիայի հետ գործարքի մեջ է։ Այս սրանք մեր արյան վրա դարերով բանակցում են իրար հետ։ Այստեղ այս գրավը Արցախն է, ինձ պետք է Ռուսաստանին պետք է ճնշելու Արցախի հարցը բարձրացնել, Թուրքիային պետք է սիրաշահելու բարձրացնել, սա այն անում։ Կարող ուրիշ բան լինի։ Հիմա Թուրքիան ավելի մեծ վտանգավոր բան։ Թուրքիան վերադարձել է Ազովի զինվորականներին։ Ռուսաստանը հակընդդեմ քայլ է արել, չէ՞, ասել է միջանցքը բացելու եք։ Հիմա օրինակ Թուրքիան առաջարկելու է, գիտես, ինչա պետք անենք, որ մեղմանատեսակետը կամ Ռուսաստանը առաջարկելու է Թուրքիային, ինչ անենք, որ մի քիչ քո տեսակետը մեղմանա Ուկրաինայի հարցով, ասել թող մի քիչ էլ այմորթենք։ Անելու են։ Դա համար մենք երկ պտի ողնենք։ Հիմա Արցախը հանված է աճուրդի ռուս-թուրքական գործարքով եւ իրար հետ այս երկու պետությունները անմենան ինչ որ անում են։ Դրա համար N-News Beaver-ից ինչ որ գալիս է, նվազագույն օգտվեք։ Նվազագույն։ Մնացեք է տեսնենք դա։ Պարոն Սուկյասյան, խնդիրը ռուս-ուկրաինական ճակատում կարծեք թե չի հանգուցալուցվում, շարունակում է այդ ռազմական գործողությունները եւ երեկել Ղրիմի կամուրջներ վնասվել, Ռուսաստանը մեղադրում է Ուկրաինային, Կիևը չի հաստատում դա, սա ինչի կարող է հանգեցնել, որովհետև դրանից հետո արդեն ոնց համընկավ նրա հետ, որ Վլադիմիր Պուտինը այլևս չի ցանկանում հացահատիկի գործարքը շարունակել։ Ռուսաստանը Ուկրաինային մեղադրում է, որ Ուկրաինան պաշտպանում է։ Այսինքն ռուսական բաներ են, էլի։ Բայց ի՞նչ անի, չպաշտպանի։ Հիմա բայց թողնենք մի կոնսա։ Հա, երկար կարող է տևի այս գործընթացը։ Եթե նայում ենք Ամերիկան է, հովանավոր ԱՄՆ-ն է, ԱՄՆ-ն ստրատեգիա ունի, դա կոչվում է անակունդայի քաղաքականություն։ Ինքը երբեք ուղիղ չի արձակում, ինքը փաթաթվում է, սկսում է սեղմել, խյուսի է վերածում իր զոհին։ Հիմա Ռուսաստանը այդպես, ես ենթադրում եմ, եթե արևմուտքը ուզենա, որ Ուկրաինան շուտ հաղթի, այնքան զենք զինամթեր կտան, որ Ուկրաինան հնարավորություն կունենա Ռուսաստանին շուտ հաղթել, եթե Ռուսաստանը հանկարծ միջուկային շանտաժի չգնա։ Դա բայց արևմուտքը ինչ է անում, քաշել են երկաշնչառության պատերազմի մեջ, որտեղ լավ գիտեն, եթե Ռուսաստանին ենթադրենք մի տարվա մեջ հաղթա, Ռուսաստանը երկու տարի դու թաթերը լիզելու է, նորից հարձակվի։ Դա համար քաշել են մաշուխ պատերազմի մեջ, տնտեսապես մաշում են, քաղաքականապես մաշում են, միջազգային դերակատարների մեջ մեկուսացում կա, ռազմական իմաստով մաշում են, մարդով մաշում են Ռուսաստանին, այսինքն որպեսզի չափավոր, ես ենթադրում եմ դա այն անում, դրա համար է պատերազմը երկար ձգձգվում է։
ինչու է նաև ուկրաինացիների կողմից կա բողոք, որ քիչ եք, պտղունստերով եք զենքը տալ։ Եթե այդ անգլիացին խելք չունի, որ ձեզ շուտ տա այդ զենքը, որ անգլիացին ձեզ հատուկ ձեզ չի օգնում, ձեզ իհարկե օգնում է, բայց առաջին հերթին օգնում է, որ Ռուսաստանի դեմ կռվեք։ Սա էլ ուկրաինացիները պետք է հասկան։ Դա մար ենթադրում այո, արևմուտքում կա այդ որոշումը, որ Ռուսաստանը պետք է քամեն։ Դա էլ երկար է տևել այս գործընթացը։ Հացահատիկը թույլ չի տալիս ճանապարհը գտնել։ Ոչինչ, դա խնդիր չի։ Ժամանակին Ռուսաստանը, ռուսները ասում էին, Գերմանիային գազ չտանք, կսառչեն, չէ՞, ոնց որ, բայց այսօր Գերմանիան այլընտրանք է, չէ՞, որոնել արդեն։ Ինչ կարևոր չի, որոնել այդ այլընտրանքը, հետևապես անել այլընտրանքը որոնել։ Բայց սա աշխարհի կռիվն է։ Եվ այստեղ պարզ է, որ այս պատերազմի ելքից, միգուցե նաև ելքից չէ, եթե շարունակվի այսպես մնա, էլի վատ չի մեր համար։ Որովհետև եթե հանկարծ Ռուսաստանը հաղթես, մենք այստեղ կյանք չունենք, վստահ եղեք։ Ինչո՞ւ։ Որովհետև այդ պետությունը մենք դինկատ ունենանք, որ ամեն դեպքում նաելի նորից գրկելու է թուրքական, ավելի մեծ չափով գրկելու է թուրքական ընկերակցությունը եւ այստեղ մեծ սպանդ են սարքելու։ Մենք այդ ուժը չունենք դիմադրել դրանց։ Բայց հիմա Թուրքիան դեպի արևմուտք է գնում։ Դե այս պահին, հա, մանևրում է Թուրքիան։ Մենք բաներ կա դինկատ են, Թուրքիայի աշխարհագրություն շատ լավն է։ Մենք աշխարհագրությունը ընդհանրապես շատ բաներ պատասխան ունի։ Աշխարհ մանևրի մեծ հնարավորություն տալ։ Արևմուտքը, երբ որ ճնշում է, աշխարհագրությունը լավ է։ Սա անմիջապես թեքվում է Ռուսաստանի գիրկը։ Ռուսաստանը ճնշես, թեքվում է արևմուտքի գիրկը։ Եվ այս երկու բևեռները պատրաստ են Թուրքիան միշտ ամուսնության առաջարկանելու։ Ուրիշ բաներ, այսինքն սա աշխարհագրության դրական կողմն է Թուրքիայի։ Ուրիշ բաներ կա։ Հիմա Թուրքիան, չգիտեմ, թեքվում է թե չէ, բայց շանս չունի դեպի արևմուտք չթեքվել, որտեղ ՆԱՏՕ-ն հավանաբար դեմը դրել են։ ՆԱՏՕ-ից օգտվում ես, F-16-ը ուզում ես, զենքեր ուզում ես, փող ուզում ես, բայց հիմա ՆԱՏՕ-ն Ռուսաստանի դեմ սանկցիաներ կիրառի, ուտեղ չկաս։ Պարզ է, որ Թուրքիան չեն թողնելու այս շարունակաբար չեզոք մնալ։ Դրա համար Թուրքիան, որպես ՆԱՏՕ-ի անդամ պետություն իր գոյությունը այնտեղ ապահովի, պարզ է, որ ինքը չի կարող անհաղորդ մնալ ՆԱՏՕ-ի այն պահանջներին։ Դրա համար ամեն դեպքում որպես քայլ, դա ես վստահ եմ, որ դա ստրատեգիական թեկում չի Թուրքիայի կողմից, մանևր է, որպեսզի նաև արևմտյան կամ ՆԱՏՕ-ի հնարավորությունը չզրկվի։ Դրա համար ես ենթադրում եմ, իր դեմը դրել է Թուրքիայի, կամ հենց հիմա դիրքորոշում ես հայտնում, կամ օրինակ Շվեդիային թույլատրում ես, M1-ին թույլատրում ես, վետո տանում ես, կամ օրինակ, չգիտեմ, ուժ բան ես։ Ես վստահ եմ, որ վստահ եղեք, որ ամերիկյան հրամանը մեջը կա Ազովի զինվորականներին հետ վերադարձնելու։ Միգուցե Եմիգուցե, ենթադրում եմ, որ դա կայլ, դա միայն Թուրքիայի որոշումը չէ։ Եվ սա Թուրքիայի կողմից քայլ է ցույց տալու, որ ինքը նաև ՆԱՏՕ-ի անդամ պետություն։ Դրա համար սա շատ ավելի մեծ խաղ է։ Խաղ չի ասում, սա քաղաքականություն է համաշխարհային, որի մեջ մենք պետք է որոնենք մեր ուղիները։ Եթե Ռուսաստանը հաղթում է, մեր վիճակը դառնում է ծայրահեղ վատ։ Ես չեմ ասում, որ անպայմանորեն ողբերգություն է լինելու, բայց հավանականություն դեպի այդ ողբերգություն մեծանում է։ Իզեթե ռուս թեկուս այս վիճակում մնա, իզեթե պարտած ընդհանրապես ընտիր է լինելու, հանկարծ այս ավանդական հայկական ողբերը չլինի, եթե Ռուսաստանը չլինի, ուրեմն Թուրքիան է։ Եմ են բաներ կապ դինկատի ենք, օբյեկտիվորեն Ռուսաստանը կարող է պարտվել, նկարող է մենք չուզենանք, կարող է մենք հիմա շատ ուզենանք, որ Ռուսաստանը հաղթի, բայց այդ պետությունները, այդ պետությունը պարտության ճանապարհն է բերում, մենք սա դինկատի ունենանք։ Դա Հայաստանի Հանրապետությունը դալ բևեռներ լավ աշխատի։ Իրանի հետ ինչքանով որ հնարավոր է, կոնկրետ հայ-իրանական սահմանի հարցով Իրանը գոնե մեծ դաշնակից պետություն է։ Հայաստանի տարածքային ամբողջականության հարցով իհարկե ոչ։ Այստեղ Իրանը սոփեստություններ է մեկ-մեկ անում, Սև լճերը մտել են, Իրանից զենք ծպտուն չկա։ Բայց երբ որ հայ-իրանական սահմանին կապում են, Իրանը տեսնում որ անհանգստություն է։ Այսինքն այս մասով ված չի։ Ընդկասել այդ հարաբերություններ կան, ԱՄՆ-ի հետ կան, Ֆրանսիայի հետ կան։ Գոնե Հայաստանի Հանրապետությունը ինչ արել, տարածքային ամբողջականություն գոնե կորզել է, նաև կորզել են Արցախի հարցի գոյությունը, բոլորը ընդունում են, որ Արցախի հարցը կա, մակում Հայաստանի Հանրապետությունը Արցախի հարցը քննարկել է, միջազգային դատարանը, քրեական դատարանը պարտավորեցել է, որ պիտի միջանցքը բացի։ Հիմա իհարկե Ադրբեջանը, հա, սա չի բացվում, որովհետև ինքը այստեղ դաշնակիցներ ունի, այս պահին ունի, բայց եթե գլխավոր դաշնակիցը Ռուսաստանը Ուկրաինայում շանս ունեցավ հաղթելու, Ադրբեջանին պարտադրել են այդ որոշումը։ Այս պահին իհարկե ինքը մանևրի հնարավորություն ունի, որտեղ տարածաշրջանում ամենահարմար հնարավորությունները Ադրբեջանին է։ Ադրբեջանը տարածաշրջանում ունի երկու դաշնակից պետություն, մեկը Ռուսաստանն է, մեկը Թուրքիան է, բայց առաջին հերթին Ռուսաստանն է։
դեդ մեր ավանդական բանը թողնենք թուրք, թուրք, ռուսաստանի, ադրբեջանի առաջին դաշնակիցը ռուսաստանը, եթե այս ուղակը կփլվի, այդ ժամանակ պարտադրեն, բայց էլի գոնե, գոնե նվազագույն բանը, չէ՞, սա հայաստանի համար թղթածրար է, ինչ որ պահի դա հնարավոր է լինի ադրբեջանի պարտադրել, դա հայաստանը այս ուղությամբ պետք է աշխատի, գիշեր ցերեկ թղթածրար պետք է հավաքի, բայց այն զուգահեռ գլխավորը ո՞րն է, պետության պոտենցիալը մենք պետք է հավաքենք, ուրիշ բան էլ կա, մենք պետք է գիշեր ցերեկ կարողանանք ադրբեջանին հայտարարել որպես ռուսաստանի ավտորիտար դաշինքի հետ պետություն, որովհետև մենք դի սանկցիա բերենք, չէ՞ սրանց վրա, ո՞նց անենք, ադրբեջանը Հայաստանը հիմա տարածաշրջանում դեմոկրատական պետություն դառնալու հայտ է ներկայացրել, որ վստահ եք, այդ մի բանն է, որ գնահատվում է։ Միակ բանն է, որտեղ Հայաստանը հանկարծ է դեմոկրատական դառնալու հայտը չներկա։ Հիմա լավ թողնենք մի կողմ, բայց որ մենք խնդիրներ ունենք։ Բայց ամեն դեպքում արտաքին պատկերի մեջ Հայաստան դեմոկրատական պետություն է, կամ նաև կամ ընկալում է որպես այդպիսի պետություն, ձգտում ունեցող պետություն։ Հայաստանը գիշերցրեք իր դեմոկրատական ինստիտուտը պետք է զարգացնի եւ նաեւ իր հետ պետք է պահի Արցախը եւ հայտարարվի գիշերցրեք, որ սա նաեւ բան չի, տարածքային կռիվ չի, մենք մեր թեզերը վատ ենք ձևակերպում, սա էթնո կոնֆլիկտ է, էթնո կոնֆլիկտները դաժան կոնֆլիկտներ են, սա տարածքային կոնֆլիկտ չէ, էթնո կոնֆլիկտները միշտ ավարտվում են կողմերից մեկի ջախջախումով, հիմա պարզ է, որ Ադրբեջանը էթնիկական թշնամություն ունի Արցախայության դեմ, հիմա գոն դրա համար հարց Հայաստանի Հանրապետության ի՞նչ է, իրավունքի հարցը, եւ մենք պետք է աշխատենք, եթե այս պայն ինքնուրույն իրավունք չի աշխատում, չնայած այս պայն չի աշխատում, եթե պետք լինի հետո կաշխատի, գոնե Հայաստանի Հանրապետությունը այս պայն պետք է իրավունքների հարցը դնի, ապացուցվի, գիշեր ցերեկ պետք է ռեկլամա արի, հիմա Արցախից գիշեր ցերեկ դատարկ սուպերմարկետներից պետք է վիդեոներ արեն, հիվանդանոցից պետք է վիդեոներ արեն, ապացուցվի, որ սա էթնիկական թշնամություն է, որպեսզի գոնե անջատում հանուն փրկության բանաձևը, եթե սա չի աշխատում, սա մի քիչ ռեկլամանենք, կարող է դա էլ չաշխատի, բայց գոնե սրանք հնարավորություններ են, բայց մենք մեր մտածողությունը պետք է թարգենք, այն գլխից ասենք չի լինելու, բայց ի ասեցին բանացի, որ մենք գործ չանենք, սա սխալ մտածողություն։ Պարոն Սուկյասյան, որ ասում եք տարածքային ամբողջականությունը կարողացել է Հայաստանը կորզել, օրինակ Նիկոլ Փաշինյանի բազմից հայտարարությունների ֆոնին Ադրբեջանը երբևէ չի ասել, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը և պատրաստակամություն չի հայտնել օկուպացված տարածքներից դուրս գալու, որովհետև դրանք եւս այդ տարածքային ամբողջականության մաս են կազմում, ումից են կորզել։ Միշելը Ադրբեջանի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ հանդիպումից հետո հայտարարեց, որ նաեւ երկու անգամ, որ երկու պետությունները ընդունել են տարածքային ամբողջականության, տարածքային ամբողջականություն։ Ադրբեջանի նախագահի կողմից երկում եղել է։ Հաստատում չի եղել այն։ Հաստատում կարևոր չի, երկում եղել է։ Ինքը հանդիպել է Միշելի հետ, Միշելը հանդիպումից 4 րոպե հետո հայտարարել է երկու անգամ, որ մի անգամ չէ, երկու հանդիպումներ ժամանակ հայտարարել է։ Հետևաբար, եթե այդպես չի, թող երկեն։ Կներեք, բայց Ալիևը չի հերքում նաև այն, որ պետք է նոյեմբերի 9-ի փաստաթղթով գերիներին վերադարձնի, Լաչինի միջանցքում պետք է ազատ երթևեկություն լինի, բայց մենք հիմա չէ, դա հերքում է, դա կոնկրետ հերքում է, եւ դա նաև Ռուսաստանն է, միակ է ձևականորեն ասում են, գիտեք, ինչ կա նոյեմբերի 9-ի հայտարարություն կա, բայց իրենք հիմա ասում են նոյեմբերի 9-ի հայտարարությունով չի, ուրիշ բաներ էլ կա, բայց հիմա դա էլ կարևոր չի, ամեն դեպքում գլխավորը որն է, գեմ համաշխարային միջազգային հանրության առաջ այս գորիլայից մենք կարողացել ենք թեկուզ Շարլ Միշելի շուրթերով կորզել այդ հայտարարությունը, հիմա ինքը ինչ է ուզում անի, ինքը խոստացել է, վստահ եղեք, բայց քանի որ չի ուզում դա անի, ինքը ճար է որոնում, որսի դա չանի, ճար է որոնում, ին ուրիշ բան էլ կա, ինքը նաև Ռուսաստանից վստահ եղեք, որ պարտավորություն է Ռուսաստանի դաշնության նկատմամբ, Արցախի 2020 թվականի 44 օրյա պատերազմը գլխավորել է, հովանավորել է, ներշնչել է Ռուսաստանը, վստահ եղեք, եւ այստեղ առանց Ռուսաստանի Ադրբեջանը ոչինչ անել չէր կարող, իհարկե կողքից Թուրքիան էլ կպցրել է, նաեւ սիրով օգնել է, բայց գլխավոր հովանավորը, պրոյեկտ գծողը Ռուսաստանն է, Ադրբեջանը միայնակ հաղթել չէր կարող, դրա համար այդ ինչ որ գործարքի գնացել են, այդ գործարքի մեջ վստահ եք, Ադրբեջանը պարտավորություններ ունի, այդ միայն Ռուսաստանի ստանալով չի, ինքը պարտավորություն ունի, որ Հայաստանի կյանքը պետք է ցնցի, դրա համար ինչու են գրել տարածքներ չունեցող պետություն, դա Ռուսաստան է գրել տվել, որսի Ադրբեջանին որպես գործիք պահի, դու միշտ պետք է կատարես քո պարտականությունը, գիշերցրեք, Հայաստանի կյանքը պետք է ցնցես, որտեղ ես քեզ տվել եմ հնարավորություն, հիմա բայց քանի որ կարողացել են Միշելի միջոցով սա կորզել, բայց քանի որ ենթադրում են
պարտավորություններ ունի, ուղիները որոնում, որ դա չանի։ Բայց այս պահին չի անի, մի տարի հետո կանի։ Շատ բան նաև կախված է Ռուսաստանի թուլացումից։ Բանը կա, որ մենք պետք է նկատի ունենանք։ Եթե Ռուսաստանին այս ամեն ինչի մեջ մենք հանում ենք, այսինքն համատեքստը եթե անում, հարցը չի հասկանալ։ Ռուսաստանի թուլացմանը զուգահեռ Հայաստանի Հանրապետություն ելքեր պետք է որոնի։ Եվ այստեղ մենք ունենանք հնարավոր, հիմա չի ճանաչում, ճանաչում է, վստահ եղեք, որ ճանաչում է։ Պարզապես այս պահին հնարավորություն ունի մի քիչ ճանելու, մի քիչ թուրքական, ռուսական ավանդույթով ստելու, որտեղ սուտը թուրքական եւ ռուսական ավանդույթի հիմնարար հատկանիշներից մեկն է։ Ունի այս պահին հնարավորություն անում, որտեղ լկտի է, ուրիշ բան էլ կա, հաղթող կողմ է։ Հաղթող կողմ է։ Ես բանալ կա, օրինակ ես լավ չեմ ասում, հիմա հայությունը շատ զարմանում է, որ Թուրքիա եկել է, ինչ է զարմանում։ Բանակ կողոպտելու հետևանքը սա է։ Ղարաբաղյան կլան պահելու հետևանքը սա է։ Ես Արցախի, սրանք նայեք, արտաքին դրսևորումներ են։ Արցախի նախագահը երբ որ հայտարարություններ է անում, եւ ինչ որ բաներ է պահանջում, իրենք պետք է օբյեկտիվ, եթե իրենք ինչ որ բաներ կա պահանջել, կլինեն օբյեկտիվ։ Ես Արցախի նախագահից առաջարկում եմ, պահանջում եմ։ Դիմիր Ղարաբաղում, Ղարաբաղի նախագահներում, Ղարաբաղցի ցակումով։ Դիմեք, թող վերադառնան ես փողերով Ղարաբաղ։ Ինչ չեք անում։ Դուք ունեք մի հատ բան, Կիլիկյան նավի մի հատ պիրատ։ Ո՞ր է այդ պիրատը։ Այդ ծովահենը։ Ո՞ր է։ Ինչի՞ չի գալիս իր կլանով։ Կանչեք բոլորին, բոլորը փող ունեն, հսկայական գումարներ ունեն, բոլոր ռեսուրսներ ունեն։ Բանը, ասում են Ռոբերտ Քոչարյանը Պուտինի ինգերն է, չէ՞։ Թող գա մի հատ թեկուս Պուտինի միջոցով խնդրի ընկերական, էլի։ Ասի ես Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունը հակապետական է։ Սրանք բոլորը թուրքամետ են, թուրք են։ Արցախին խնդրում է մի քիչ օգնություն տու, էլի։ Չի լինի։ Այսինքն բաներ կա, որ մենք էլ պետք է անենք, բայց ոչ թե այնտեղից դուք ասեք Արցախը կյանք չունի, ես ցույց եմ անում Հայաստանի կյանքը ցնցեք։ Դա սրանք հարցեն, ես ես վստահեցնում եմ, աշխարհը այս մեր նման պետությունների, եւ թա մեր նման չէ, բոլոր պետությունները իրար մոդելավորում են։ Դրանք նաեւ են դուք ինչպեսի պետություն եք։ Հնակ Արցախի նախագահներից մեկը Երևանի կենտրոնում ԳՇԿ-ի մի քանի հարկանոց օֆիսային տարածք ունի, որը բարձրատրված մեկ այլ կուսակցության ներկայացուցիչի, որը ԱԱՑ-ում էր նախկինում աշխատում, այդ փողերը որտեղից են առաջացել, անվտանգային խնդիրներ ունեցող չճանաչված պետության ղեկավարի ձեռքին, օրինակ։ Այո, դա այդ արցերն են։ Պարզում է, բայց գիտեք, որ ինչքան որ Հայաստանի Հանրապետությունը ամեն տարի որոշակի գումար տրամադրել Արցախին, իրենք որ ԱՄՆ-ն, չեմ չգիտեմ որ թվականից, հավանաբար միջև 2-3 տարի առաջ կասեցեցին ամեն տարի Արցախի համար գումար տրամադրել։ Մենք ունեցել ենք համահայկական հիմնադրամ, որի մեծ մասը ամեն անգամ գնացել է Արցախ։ Արցախում որոշակի տնտեսություն է եղել, բանակ է եղել, այսինքն ինչ որ բան եղել է, չէ՞։ Եվ այս մարտիկ, ինչ որ մարտիկ սրա աշին չաղացել են։ Չաղացել են։ Այս մարտին քրգործը հրաշարժանակներում էր։ Դա որ դե հա, հիմա օրինակ, եթե Վրաստանում լիներ, ես զզվստահեցնեմ, որ վրացիները իրանց վիտալի Բալասանիձե, եթե կներ հավանաբար էլ, հիմա Սևսովում խեղտել էին։ Կամ բան։ Բայց քանի որ մենք տոլերանտ ժողովուրդ ենք, մենք ասում են, այս ցանր վիճակում ինչու հաշվի չեք առնում նրա անցածուղին։ Բայց նրա անցածուղին էդ է։ Նրա անցածուղին հանում եք, բարձվում է բանը, քրեական գործ կտակը։ Նրա անցածուղին բացում եք, բարձվում է Ռուսաստանի հետ համագործակցություն կա։ Նրա անցածուղին բացում եք, բարձվում է կողոպուտ կտակը։ Այդ դա նրա անցածուղին է։ Շատ լավ անցածուղի է։ Ուրիշ բան էլ կա, իրենց մոտ Սամվել Բաբայան կա, իրենց գեներալներից է, չէ՞։ Ոնց որ թե վրաններ շատ բան չունեն, չէ՞, այտենց։ Սամվել Բաբայանը հավանաբար իրենց գեներալներից լավագույնն է եւ իրենց Արցախը փրկացնելիս մեկն է։ Ինչու՞ մի հատ չեն կանչում այդ աշխատանքի տան։ Ասեն, օրինակ, բանակը տալիս են քեզ, ինչ չեն տալիս։ Մենք ժողովուրդ ենք, նայեք, որ մեր ռեսուրսը անսահմանափակ չի։ Մենք շատ անսահմանափակ ռեսուրս ունեցող ժողովուրդ ենք, բայց մենք այն եղածներ չենք օգտագործում, որտեղ անձնական հարցեր կա հետները ինչ որ բան, էլի։ Ինչու չեն տալիս։ Ես առաջարկում եմ Սամվել Բաբայանին նշանակել պետնախարար։ Այդ մարդը մանավանդ ծրագիր ունի։ Վիտալի Բալասանը ոչ մի ծրագիր չունի։ Վիտալի Բալասանի ծրագիրը Հայաստանի Հանրապետությունում հեղաշրջում անելն է։ Այդ է ծրագիրը իր համար։ Դա ուրիշ բան էլ կա։ Հիմա այդ մարդուն պետք է հանեն մա ցցի։
ենթադրենք, ասենք, օրինակ, ֆիզիկական իմաստով, չէ, բայց այդ մարդը պատասխանատվությամբ ենթարկվի, չէ, որտեղ է ձեր գումարը, դա ի՞նչ քրեական գործ է։ Նույնը պարզվում Հայաստանի միջքան նախագահ կա, վարչապետ կա, պատգամավոր կա, նախարար կա, Արցախում նախագահ, բոլորը քրեական գործի տակ են։ Եվ սա մենք ուզում ենք, որ այս պոտենցիալով Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը ունենա այնքան հնարավորություն, որ կարողանա այս ռուս-թուրքական գործակը ճեղքել։ Այնավոր բան չի։ Այո, ինչ ասեմ, սա նշամեր վատարագույն կյանքի հետևանքն է, այսինքն պատճառը սա է, այս կողոպուտն է։ Պատճառը նաև Հայաստանի Հանրապետությունը 30 տարի մի բևեռից կախելն է։ Հիմա այդ մի բևեռը մեզնից հրաժարվել է, այդպես է։ Պետությունները, երբ որ կողնորոշում են դեպի մի բևեռ, այդ բևեռը, երբ որ հարց ունենում, առաջինը քեզնից է ասել, որովհետև դու կշռակայինը կախված ես իրենից։ Եվ սա ընդհանրապես աշխարհական իմաստով։ Երկրորդ գլխավորը ռուս-թուրքական գործակցություն, բայց մենք սա կարող են լինել, բայց մենք ինչ պետք է անենք, որպեսզի սրան դիմանանք։ Մենք ստեղծենք լավագույն պետություն, մենք դա չենք արել։ Մենք ստեղծել ենք 200 կիլոանոց գեներալներ, 400 տոննանոց երկաթյա մեդալներով, հսկայական դղյակներով։ Մենք սա ենք արել, արդյոք եղել է, ինչ որ եղել է։ Դասի մասը սա թողնենք էլի։ Իհարկե, եթե մենք վրացու նման լինեինք, կամ միգուցե գերմանացու նման, այդ գեներալիտետների համար մի հատ եղբայրական գերեզման ենք սարքել։ Հիմա բայց մենք այդ ժողովուրդը չենք, մենք տոլերանտ ենք, պարզվում է։ Մենք պիտի ելք որոնենք, ելքը կրկնում եմ, գիշեցրեք Հայաստանի Հանրապետության այլ բևեռների բանակցի, Արցախի իշխանությունը ես առաջարկում եմ, մեր ժողական քաղաքականությունը վերջացրեք, դուք այդտեղ կյանք չեք ունենա, ինչ առաջարկում են, ընդունեք։ Կարևոր չի, դա այս պահին քիչ է, դա այս պահին վատ է, ընդունեք, որպեսզի աշխարհը տեսի, դուք իրենց հետ համագործակցության եք գնում, որովհետև դա նվազագույն հնարավորություն է։ Մնացած ինչ ասեմ, այս պահին ամեն դեպքում միտում է, եթե նայենք, եւ ռեգիոնալ միտումը, բայց նաեւ աշխարհակաղակականը, միտումները դրական են, դրական է, որտեղ Ռուսաստանը այստեղից կենթանի դուրս չի գալու, դա հաստատ է, մնացած ժամանակի հարց է։ Մենք պիտի կարողանանք, բայց նաեւ այդպես իհարկե շատ խոսում են, որ Ադրբեջանը այտենց Ալիևին դրել են Բիսմարկի տեղը, էլի շատ լավ է աշխատում, այդպես չի, նա անկալվում է որպես Թուրքիայի Ռուսաստանի դաշնակից պետություն, նա ավտոիտար բլոկի պետություն է, եւ ինքն էլ է սանկցիաների տակ մտել, այս պահին չէ, հետո։ Դրա համար Հայաստանի հապես զուգահեռ կարևոր է աշխատել եւ դիշեցրել պետությունը կարգի պետք է վեր, այդ ժամանակ կլինի եւ խաղաղություն եւ արդյունքի հարցելություն։